ստանում էր առաքնից։ Էս հելա։ Ուր է տանս վեշերը։ Մենակ սեղան աթոռն ա մնացել, տեսնենք իջան բաներ են։ Կրավատ ես։ Ուր է։ Բարև բոլորին սիրելի բաժանորդներ, պատկաստ 9 վիդեո, դուք գտնում եք Grims Gaming ալիքում, ես եմ Grims-ը ու այսօր ժողովուրդ իմ տան վեշը կորել է։ Բարև գյուղացի։ Grims, քո տան վեշերն էլ ա կորե։ Հա, խի քոն էլ ա կորե։ Ա, սաղ գյուղի տան վեշերները կորել ա։ Այսինքն սաղ գյուղի տան վեշերները կորել ա, ձեռ եք առնում գյուղացիները, բայց փելտիկը խի չեն տալ, չեմ ջոգում։ Ձեք էդ ով ա տարե։ Ժողովուրդ, ով կա տածնի, բայց մինչև այս գործը բացատրես, մենք թուր ա պետք է, իսկ այս գյուղը մոտ ա անկայքում։ Գյուղացի! Անտառ կա այս գյուղում։ Դե մի քիչ հեռու յոտ ա։ Հեռու յոտ որտե՞ղ։ Ստեղ ա, ու ինչի կտենաս։ Okay։ Պետք է ուղիղ իջնեմ, որ տենամ այդ անտառը։ Էս էր հեռու ա։ Էսի հակառակ ոնց մոտիկ էլ էր, հա։ Այս անտառը ծառը շատ տեղ ա։ Որ ջնես ինչ ա եղել։ Ահա, նոր ա։ Okay, հիմա քիչ մոտ վերստեղ սարքենք։ Ահա, վերստակը պատրաստ ա։ Ինչպես կամ թե, okay, ահա։ Հիմա եկեք գնանք այս վերստակը դնենք գյուղում։ Ա, ոնց է դնում այդ գյուղ։ Ճամփեր մոռացա։ Կայնենք։ Սենց չէ։ Գնանք բացահայտելու ով է գողը։ Սկսելի դեպք ա եղել մեր գյուղը։ Բայց հիմա մոտեն գյուղապետություն էլի։ Գյուղապետի մատխառն էր փոքր-ինչ և հետաքրքիր պատմությանը։ Հաջորդ ոնց ես մոբիլ լաքերում, որ որդագրում են կարիքին։ Կարելի ա գյուղապետ։ Անի, անի։ Добրый գյուղ։ Էդ։ Էս գյուղապետը ո՞ւր ա։ Գյուղապետ։ Քո ակնջինից թվաց։ Ակնջինից թվաց։ Ոյ։ Գյուղացի գյուղապետը տուն չի։ Տունն ա։ Բայց ես անգամի տուն չէր։ Հիմա դե փորձենք։ Գյուղապետ։ Վայ, անի։ Մի րոպե։ Գյուղապետ, բայց նոր տուն չէր։ Դու տուն էի մտար, հազար անգամ դեմով ասացար, ինչի տեսար։ Գյուղապետ, ձեռս առ, դու նոր տունը չէիր։ Okay, լավ, բայց այդ իմ ամենակիչն ա հետաքրքրում։ Գյուղապետ, բանը, էդ, ինչ պետք է ասեի։ Իմացել ես, բայց ոնց է քո տան վերստակը կա։ Այդ վերստակը նոր եմ դնել։ Ես իմ միշտ ասիկի համար ինչ սպամում եմ։ Լավ, okay, սա խիչ։ Ունե գյուղապետ, գյուղում սախտները թալանել են։ Էй չգիտեմ, էդ դեր եք ասել։ Չէ, բա մենք ինչ ենք անելու։ Էս շատ իմանամ ինչ ենք անելու, հովո ջան, էս բաներ մեկ-մեկ կասես։ Լի, գյուղապետ դեռ սառում։ Հարի մը գյուղապետ կթողես, ես ինչ բացատրեմ, թե գյուղում հետաքննություն ես տալիս։ Ես հետաքննություն կտամ, դե քո ձևը բացահայտի։ Ամեն որ դու գտես մի անգամից հետաքննություն է կփակվի, կձերբակալեն կտանեն։ Okay։ Սկսում է հետաքննությունը, հիմա ես վերստակը դնենք այ այստեղ։ Եվ սկսենք հանցագործին փնտրելու աշխատանքները տանել։ Այս համար ինչ ա պետք, պետք ա պայտ։ Որ կսարքենք ամենաառաջնային բանը։ Դե ինչ կարող սարքենք, դե X խանգարը մեծ։ Կողը պետք է էսի, կողը պետք գա էս սրանից և կարող է պետք գա էս սրանից։ Այսքան բաներ պետք է ինձ հիմա։ Ներկա պայտից քանդում ենք էսի։ Եվ միայն փորձում ենք բացահայտել քրեական վարույթը։ Okay, գյուղացի, դու ինչ-որ կասկածներ ունես։ Արի սկսենք հենց քեզանից։ Ունես կասկածներ։ Ուրեմն նախ և առաջինը, ես չունեմ ընդհանրապես կասկածներ։ Որովհետև իմ տունը միշտ եղել է դատարկ, ինձ կարող ես լրիվ մեկը ապիջել։ Դեբիլ է գյուղացին։ Գյուղացի, քո մոտ աշխատում ա ուղեղդ։ Այո, աշխատում է, ինչու՞։ Խա-խա-խա, սրանք իսկի չեն են ջոգե, որ ես եմ, սա սաղ վեշերը թալանեն, հա-խա-խա։ Ուհա, գյուղացի, արդեն մի քանի ժամանակ պետք է այս գործը բացահայտենք։ Բերի, բեր, մեծ գյուղացիները գիտակից հիմա ձեն են լսել։ Իզրեն։ Ես իմ, արի գնանք ցույց տամ, ավելի սնարում կամ։ Տենում ես այնտեղ է ծառ, տենում ես այնտեղ է գյուղացուն։ Հա, տենում եմ։ Գնա իրա մոտ։ Okay։ Կասկածելի էր։ Գյուղացի։ Գյուղացի։ Հոգվո, ասում եմ, գնիմ, էս ծառի կողը մի հատ փորած տեղ կա։ Այսինքն։ Փորելով մտիկ, փորի կտենաս։ Ոնց որ մեջ մարդ կա, մի քիչ։ Շուրջ վախեցնում է ես ինձ արդեն։ Նիկն է իմ։ Ինչ չակրած։ Գ, օղը, վայ, հորս արև։ Տովա։ Ես Դու ո՞վ ես։ Ես գողն եմ, խա-խա-խա, խա-խա-խա։ Չէ, դու ձեռ ես առնում։ Ես եկե իմ գյուղ։ Լավ է, բարի։ Կտամ բրինձ կտամ լավ անել, որ նա։ Խես իմ գյուղը թալան է։ Որովհետև ես գող եմ։ Դրան դու ստերի դուրս չեկար, ապել ջան։ Կգա, մենե ոնց կգա։ Հեսա քեզ բիրկապես կամ ոստիկանները կտանեն, դու մնաս տեղ գյուղացիներ։ Խա։ Գյուղացիներ։ Ասա։ Ուշադիր կնեք, եթե չէ թե։ Okay։ Ուշադիր կնես։ Անա։ Կգնանք կարող գյուղապետին ասենք։ Գյուղապետ, գտան գողին։ Է, լուրջ, որտե՞ղ։ Ինձ ծառերի փոս մեջ էր պահկվել, սա գանդերն է հետը։ Է, այ հիմա դրա վերջը եկավ։ Okay, բե մենք ենք անելու։ Հիմա դու կարող ես արդեն դրա հարցերով կզբաղվեն։ Լավ, գյուղապետ։ Լավ, որ տանում լայք դնենք, բաժանորդագրում ենք Ալիքին, այս պատմությունը էսպես բացահայտվեց, ինքը կբերե սախի վեշերը հետ կտա։ Հենց կանենք էլի։ Կբեր սաղ վեշեր հասավ, կբեր սաղ վեշեր հետ կտա, բայց ես չէ իր մեջ ինչ վեշեր կա իր մոտ։ Ալավեջ հանդամ ինչ մեն արմաս բանից կնի։ Շուտամ բլոգերին բոլորթակում կալիքին կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում, այս պատմությունը սենց ավարտվեց։ Ես գնամ մի քիչ պառկեմ, հանգստանամ, պոլին։ Միշևենի մեջ էլ դիվանին էլի կպառկեմ։ Ոյ, լավ է փփուկը։ Ես եմ կպառկեմ, լավ, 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 մենք բոլորն ենք ալիքին, մենք կհանդիպենք շուտով հաջորդ վիդեոներում, բոլորին հաջողություն։